Մայիսի 31-ին Արամ Խաչատրյան համերգասրահում տեղի ունեցավ հերթական, բայց ամենասպասված, ամենավարկանիշային եւ ամենաշքեղ «Կոչումը կին. Ոսկեկոտ 2025» մրցանակաբաշխությունը։ Լուսառատ եւ շքեղ երեկոն տնտեսության, առողջապահության, գիտության եւ մանկավարժության առաջատար կազմակերպությունների ղեկավար կանանց գնահատականն էր։ Արամ Խաչատրյան համերգասրահի վարկանիշային դահլիճում, որտեղ տեղի են ունենում հանրապետության ամենակարևոր միջոցառումները, ելույթ ունեցան հանրահայտ երգիչ երգչուհիները։ Ողջ երեկոն իրենց անմիջական տրամադրությամբ զարդարում էին ժողովրդի կողմից սիրված հաղորդավարներ Գրիշա Աղախանյանն ու Գոհար Գասպարյանը։ Նախադպրոցական կրթության ոլորտում հատկապես մեծ է Արփինե Մխիթարյանի դերն ու գործունեությունը, եւ մրցանակը գտավ իր արժանի տիրոջը։ Նախադպրոցական կրթական ոլորտում ուրույն ոճ ստեղծող կին գործարար անվանակարգում «Կոչումը կին. Ոսկեկոտ 2025» մրցանակը շնորհվում է Օկի-Դոկի նախակրթարանի հիմնադիր տնօրեն Արփինե Մխիթարյանին։ Իսկ Արփինե Մխիթարյանի ուղին լուսավորել ու հարթել է ու միշտ նրա կողքին է եղել նրա մայրը՝ Գոհար Նավոյանը։ Մանկապարտեզ հաճախելու տարիներից ինչ որ մի բան հիշում ես։ Առանձնապես բան չեմ, չէ, չնայած բացի ուտելուց, խաղալուց ու քնելուց, ես առաջի անգամ մանկապարտեզում եմ սիրահարվել։ Օ, ինչպիսի հիշողություն։ Իսկ հիշում էիր ում։ Կարևոր չի։ Այդքան էլ լավ չի ավարտվել, հա։ Դե։ Ոնց որ։ Հասկացար, գուշակեցի։ Դեռ սկսվել է փաստորեն մանկապարտեզից։ Ու մինչև հիմա շարունակում եմ։ Գրիշա, չգիտեմ դու ինչպես, բայց մեր հաջորդ մրցանակակրի սաները հաստատ շատ դրական բան կունենան հիշելու իրենց մանկապարտեզից։ Ուշադրություն դեպի էկրան։ Կրթական ծրագրեր, զարգացնող խաղեր, առողջ միջավայր, Օկի-Դոկի, նախակրթարան, որ ծնվեց երազանքից։ 18 տարի առաջ հիմնադիր Արփինե Մխիթարյանի ջանքերով ստեղծված մանկապարտեզն այսօր արդեն երկու հասցե ունի։ Դժվարությամբ, բայց մեծ երազանքով կյանք տալով նախակրթարանին, Արփինե Մխիթարյանն այն սիրեց երրորդ երեխայի պես, վայելելով առաջին քայլն ու լեզվի թոթովանքը, հաջողությունն ու հերթական ձեռքբերումը։ Լիցենզավորված մանկապարտեզը շնորհիվ տնօրեն Արփինե Մխիթարյանի անմիջական վերահսկողության եւ աշխատակիցների նվիրյալ, պատասխանատու վերաբերմունքի ապահովում է յուրաքանչյուր երեխայի համակողմանի զարգացումը։ Կրթական խաղերի եւ զվարճանքի կողքին կարևորվում են փոքրիկների առողջությունն ու սննդային անվտանգությունը։ Բնության գրկում զբոսանքներն ու ստեղծագործական հմտությունների զարգացումն էլ առաջին տեղում են։ Նախակրթարանի 18-ամյա հաջողությունների հիմքում Արփինե Մխիթարյանի սերն ու քնքշանքն է մանուկների հանդեպ։ Նրա յուրատիպ աշխարհայացքի եւ արժեհամակարգի շնորհիվ Օկի-Դոկի նախակրթարանի յուրաքանչյուր սան յուրացնում է հայկական մշակույթն ու ավանդույթները, կարևորում ընտանիքն ու դաստիարակվում քրիստոնեական արժեքներով։ Զբաղվելով հասարակական ակտիվ գործունեությամբ, կարևորելով մանուկների հոգևոր եւ ֆիզիկական առողջությունը, Արփինե Մխիթարյանը մշտապես միանում է հանուն երեխաների առողջության իրականացվող բարեգործական ծրագրերին։ Արփինե Մխիթարյան, նոր սերնդի դաստիարակության անմնացորդ նվիրյալ։ Կինը սեր է, եւ սիրո ամենակարևոր դրսևորումը դա երեխաներն են։ Ես սիրում եմ երեխաներին, իմ ամբողջ սերը տալիս եմ երեխաներին եւ փոխադարձ ստանում եմ իրենցից մեծ սեր։ Նախադպրոցական կրթական ոլորտում ուրույն ոճ ստեղծող կին գործարար անվանակարգում «Կոչումը կին. Ոսկեկոտ 2025» մրցանակը շնորհվում է Օկի-Դոկի նախակրթարանի հիմնադիր տնօրեն Արփինե Մխիթարյանին։ Մրցանակը ստանալու համար բեմ ենք հրավիրում Օկի-Դոկի նախակրթարանի հիմնադիր տնօրեն Արփինե Մխիթարյանին։ Իսկ մրցանակը կհանձնի Արփինե Մխիթարյանի կայացման գործում մեծ դեր ունեցող հենասյուն ու ապավեն աջ ձեռք մանկավարժ գեղեցկուհի Գոհար Նավոյանը։ հարգելիներս, շնորհավորում եմ բոլորիդ, ովքեր որ այս բարձր մրցանակը ստանում են, որովհետև ամեն մեկը իր գործը կատարում է սիրով եւ նվիրումով։ Շնորհակալ եմ Վարկանիշին, որ գնահատել է այս ամեն աշխատանքը, իմ 18 տարիների փորձը եւ արժանացրել է այս ամենին։ Չեմ կարող շնորհակալ չլինել իմ այն ծնողներին, ովքեր որ իրենց բալիկներին վստահել են այս 18 տարիների ընթացքում ինձ, եւ որոնց շնորհիվ է, որ ես հիմա արժանացել եմ այս բեմին եւ այս մրցանակին։ Գոհարիկ Նավոյանը իմ մայրն է, որը ինձ, այո, շնորհակալ եմ, որը որ իմ կայացման հարցում շատ մեծ դեր է խաղացել իմ լուսահոգի հայրիկի հետ միասին։ Իմ շնորհակալություն եմ հայտնում իմ թիմին, իմ օկիդոկին, այո, որը որ իմ կողքին է եղել եւ մինչ այս պահը ինձ աջակցում է, իմ հետ աշխատում է, իմ ամեն մի պահը իմ բալիկների հոգատարությամբ է զբաղվում, խնամքով, դաստիարակությամբ։ Առանց իրենց ես չեմ կարող։ Շնորհակալ եմ ձեզ։ Եվ իհարկե իմ շնորհակալությունը իմ հարգարժան եւ սիրելի ամուսնուն եւ իմ զավակներին, որոնք որ ինձ սիրով են պահում, որպեսզի ես կարողանամ այս ամեն ինչը արարեմ։ Շնորհակալ եմ ձեզ բոլորիցդ, հարգելիներս, եւ շնորհավորում եմ ձեզ։ Կանայք, մենք ուժեղ ենք եւ մենք կարող ենք։ Իհարկե, տղամարդկանց հովանու ներքո։ Շնորհակալ ենք շատ։